Ուրեմն նրա մասին մտածեք, ով մեղավորների կողմից իր դեմ այսպիսի հակառակություն գրեց, որպեսի դուք չհոգնեք եւ չուսահատվեք։ Եբրայեցիներ գլուխ 12-րդ խոսք։ Ցավոք, այնքան շատ Աստծո իսկական զավակներ են ուժասպառվել, թուլացել մտքով եւ հայտնվել նրա հիմնական պարգեւը կորցնելու վտանգի մեջ, որ դադարել են մտածել, ուսումնասիրել, հասնել, խորհել տիրոջ մասին եւ այն մասին, թե որքան անսասան կերպով էր նա տանում դիմադրությունը։ Խորհելով նրա կատարելության մասին եւ այն մասին, թե ինչպես էր նրանում եղած լույսը փայլում մութության մեջ, բայց չէր գնահատվում, Աստծո զավակները նույնպես չպետք է հուսան, որ լույսը, որ ելնում է նրանցից, կգնահատվի։ Այն մասին խորհումը, թե ինչպես է Տերը տարապել բոլոր առումներով արդարացիորեն եւ հանուն արդարության, եւ այն բանի ընդունումը, որ իրենց սեփական վարքագիծը լավագույն մտադրությունների պարագայում էլ անկատար է, պետք է ամրացնի իրենց, որպիսի դժվարությունները տանեն որպես բարի ռազմիկներ, այդ ընթացքում չհոգներով բարի գործերում եւ չուժաթափվելով հակազդեցության ներքո։